Պարոն Պողոսյան, ինչ սպասելիքներ կա այսօրվա ողոքի քննությունից եւ երեք դուք ասել եք, որ չեք բացառում, որ դատախազները կարող է տապալեն այս գործով նիստը, ինչու եք եկել այդ եզրակացության։ Ակնկալիքս նախ ձեզանից բոլորից շնորհակալություն, որ ես գործ ուշադրության կենտրոնում եք պահում ու ես գործով համոզված եղեք, որ ցանկացած պաշտոնատար անձով առնչություն է ունեցել անօրինականություններից պատասխան է տալու։ Երկրորդ, ինչ ակնկալիք ունեմ, ակնկալիքներս նույնն են, ինչ որ Հայաստանի Հանրապետությունում գործող օրինական եւ արդար յուրաքանչյուր դատարանից, ինչպես այսպես բնորոշում, որովհետեւ գործն այնքան անհիմն է, Արա Սաղաթելյանին կալանավորելը այնքան ապօրինի է, որ քիչ թե շատ իրավաբանության հետ առնչություն ունեցող ցանկացած անձ փաստերը դիտարկելիս տվյալ եզրահանգմանը կգա։ Դրա մասին է նաև խոսում այն հանգամանքը, որ մամուլով տեսեք տարածվեց, որ այս գործով ձերբակալվել է 4 անձ, ունենք 4 տարբեր դատական ակտեր, այսինքն նույնիսկ այդ նույն փաստական հենքի վրա, ինչքան ես մամուլին հետևել եմ տարբեր փաստաբանների ելույթներին, փաստական հենքը նույնն է եղել, ունենք 4 տիպի դատական ակտ, ես արդեն խոսում այն մասին, որ ստեղ ակնհայտ է եւ հաշվի առնելով Վարագյան, եթե չեմ սխալում, հաղորդում այն մասին, թե կալանքները ինչպես են ստացվել դատարանի նախագահի անմիջական միջամտությամբ, ստեղ խոսք չի կարող գնալ, որ Հայաստանի Հանրապետությունում օրինականության սահմաններում գործող որևէ դատարան կարող է Արա Սաղաթելյանին կալանքի տակ պահել։ Ուստի ես իմ ակնկալիքը վերաքննիչ քրական դատարանից օրինական, արդար եւ օբյեկտիվ որոշման կայացումն է։ Մենք դիմումով հայտնել ենք դատարանին, որ պարոն Սաղաթելյանը ցանկանում է մասնակցել դատական նիստին, պետք է որ իր ներկայությունը ապահովի։ Դատախազության հետ կապված ինչու կարող էին չներկայանալ, այս պահին մենք տեղյակ չենք ներկայացել, ենթե չեն ներկայացել, ուղղակի գործի բնույթից ելնելով կատարված անօրինականությունները, այս գործին ուղեկցող ֆոնը, այսպես ասած, այնպիսին էր, որ շատ դժվար է նույնիսկ դատախազության համակարգում գտնել այնպիսի դատախազ, ով պատրաստ է այս անօրինականությունների համար պատասխանատվություն կրել։ Այդ առումով էի ասում, որ դժվար կլինի, հնարավոր է դատախազները տապալը։ Դատավորի անձով չէ, դատավորով ընդհանրապես չեմ պայմանավորում, որովհետև ասում եմ, գործն այնքան անհիմն է, որ յուրաքանչյուր օբյեկտիվ, ցանկացած օբյեկտիվ դատավոր, ով իր գործունեությունը իրականացնում է օրենքի և ներքին համոզման հիման վրա, ստեղ եզրակացության հանգելը միանշանակ է լինելու։ Դատախազները կարող էին չներկայանալ, հասկանալով, թե ինչ պատասխանատվության են ենթարկվելու այն պաշտոնատար անձին, ովքեր որ առնչություն ունեցես անօրինականություններին, որոնք արդեն 13-14 օրա ուղեկցում են պարոն Սաղաթելյանին։ Մի քանի օր Արա Սաղաթելյանին ազատ արձակելու մասով ստորագրի հավաք անցկացվեց, մի քանի հազար ստորագրություն հավաքվեց, սա կարող է որևէ ազդեցություն ունենալ վճռի կայացման վրա։ Տեսեք, մեր հիմնական շեշտը դա այն է, որ պարոն Սաղաթելյանին կալանավորելու բացարձակ որևէ պայման չկա, այսինքն պարոն Սաղաթելյանը որևէ հանցագործության հետ առնչություն չունի եւ այդ պարագայում վերջինիս կալանավորելը անօրինական է։ Ինչ վերաբերում է ստորագրություններին, դրանք միայն կարող են հաշվի առնել այն պարագայում, եթե հաստատվի, որ պարոն Սաղաթելյանը որևէ առնչություն ունի որևէ հանցագործության, սակայն չի թաքնվի, քանի որ այդքան անձ պատրաստականություն են հայտնել ստորագրությամբ իրեն ազատ արձակելու դիմաց երաշխավորել իր պատշաճ վարքագիծը։ Դա չեմ կարծում, որ դատարանի վրա պետք է այդչափ մեծ ազդեցություն ունենա, դա ուղղակի քաղաքացիների պատրաստակամությունն է, որը որ մեր պաշտպանական մարտավարությունից ելնելով իհարկե օգտագործվելու է, բայց դա չի լինելու մեր պնդումների, այսինքն հիմնական մեխը։ Նշվում է, որ Արա Սաղաթելյանը քաղբան տարկյալ է, քանի որ նրա որոշումը կայացվել է քաղաքական ճնշումների ներքո։ Դա հաստատվելու է միջազգային փաստաթղթերով, սահմանված կարգով, ինչ գործընթաց է այդ առումով։ Տեսեք, փաստական հենքը հենց իմիկվանից հաշվի առնում ու վերաքննիչ դատարանի որոշումից նաև այդ հանգամանքն է կախված լինելու, որտեղ մենք այդ հարցը բարձրացել ենք վերաքննիչ բողոքում։ Կան 400 եւ ավել անձինք, որոնք որ թե պատահական, թե դիտավորյալ տարբեր նկատառումներից ելնելով տվյալ IP հասցեից
օգտվել են։ Թե ինչու է տվյալ 400 եւ ավել անձանցից ընտրվել պարոն Սեղաթելյանը որպես հանցագործություն կատարող այդ IP-ից օգտվելու համար, պետք է բացատրեն վարույթ նյականացնող մարմինը։ Եթե մենք չենք ստանում դրան բացատրություն, ուրեմն ակնհայտ է, որ սա ուղղորդված կոնկրետ Արա Սաղաթելյանի դեմ իրականացվող քրեական հետապնդում է։ Հակառակ պարագայում անհասկանալի է, թե ինչու 400 անձինք չեն հանդիսանում հանցագործ, իսկ կոնկրետ Արա Սաղաթելյանը հանդիսանում է հանցագործություն, որովհետև փաստական կապ Արա Սաղաթելյանի եւ Գագիկ Սողոմոնյանի միջև որևիցե պարագայում վարույթ նյականացնող մարմինը չի ներկայացել դատարանին։ Պողոսյան, բացի այդ հոդվածներից մեկով դատարանը հիմնավոր կասկածը հաստատված չէր համարել, 307.4-ի մասին խոսքը, մյուս երկուսն էլ կարծես թե հակասություններ ունեն երկու հոդվածները, այս դեպքում նախ մեղսակրվող արդին խնդրում եմ առանձնացնել հոդվածները, այսինքն տեսեք, հենց զավեշտը դրանում է կայանում, ես նշեցի, որ ունենք 4 տիպի դատական ակտեր, ըստ մամուլի հրապարակումների ակտերից մեկում որևէ հոդվածով հիմնավոր կասկած չի հիմնավորվել, նույն փաստական հենքի վրա մի է դատական ակտում 3 հոդվածով էլ հաստատվել է հիմնավոր կասկածը, մեր մոտ մեկը չի, բոլոր դատական ակտերը հակասում են միմյանց, այսինքն ակնհայտ է, որ ստեղ իրավաբանություն չի կատարվել, այլ հրահանգավորված որոշում է կայացել, որ 4 անձին պետք է կալանավորվել։ Երբ որ պարոն Վարագյանի հրապարակումից հետո, այսպես ասած, հանրային մեծ արձագանք ստացավ դատարանի նախագահի գործողությունները, ներքին երևի շտկումներ են եղել եւ որոշվել է որոշ անձանց չկալանավորել, որպիսի հերքեն այդ վարկածը, բայց պարոն Վարագյանի ասածը այդ առումով ակնհայտ էր, որ վերաբերվում էր առաջինը կալանավորված անձին, այս առումով իրավապահ մարմինները քննություն անելու պատրաստակամություն պետք է ցուցաբերեն եւ քննություն անել հանգամանքների հետ կապված, իսկ ինչ վերաբերվում է մեր մասով հիմնավոր կասկածի հաստատված չլինելուն, 307-րդ հոդվածի հետ կապված համալական դատարանի կողմից վարույթ ընդունել է եւ այդ կարգի կասեցումն էր, որը որ դատարանը գտել է, որ այդ պայմաններում չի կարող մեղադրանք առաջադրվել, սակայն ուշադրություն չի դարձրել, այդ ճիշտ նկատեցիք, 226.2-րդ հոդվածի եւ 226-րդ հոդվածի հակասությանը, որոնք որը որ նույն առարկի համար երբևիցե չեն կարող միաժամանակյա մեղսագրվել անձին, քանի որ մի հոդվածի դիսպոզիցիան այնպիսին է, որ բացառում է առաջի հոդվածի կիրառումը։ Անընդհատ խոսում են արջ, որ հա, fake ԱԱԾ-ն որևէ ձևով քնչական մարմինը հիմնավորել է, որ այդ օկտատերը Գագիկ Սողոմոնյան իրականում գոյություն չունի եւ դա հենց fake account է Facebook-ում։ Բացարձակ որևէ փաստական տվյալ դրա վերաբերյալ մեզ չի ներկայացվել, ես նշեցի նաեւ, որ չի ներկայացվել որևէ անձի հետ կապը Գագիկ Սողոմոնյան այդ օկտատիրոջը։